Ինքնիշխանությունից գամ, ձեր բառերով, որը շատ հաճախ ես կրկնում եմ, պարսկական ասացված կասում, հալվա ասելով, վերանալ չի քաղցրանա, առավոտվանից գիշեր ինչքան էլ ինքնիշխանություն ասեք, ինչքան էլ ինքնիշխանություն ասեք, վերջը պետքա հիշեք, որ Ադրբեջանը առավոտվանից գիշեր պահանջները առաջ քաշում, դուք էլ կատարում եք, սահմանադրությունը հիմա արդեն դարել է, որ Պարոն Մանուկյան կներեք էլի դուք ստեղ չէիք, սա հարցու պատասխանի փուլն է դեռ։ Գիտեմ, հարց պիտի տաք։ Սահմանադրության հետ կապված հիմա տպավորությունը, որ մենք ուզում ենք փոխենք, Ադրբեջանն ասել թե եկեք չթողեմ Հայաստանի սահմանադրությունը փոխի, դրա համար էլ հայտարարում է, ոչ, 4-ից երբ որ ծանոթացել ենք սեղանին դրված բանակցային փաստաթղթերին, արտգործ նախարարությունում, ձեր արդեն հիմա ԱԳՆ-ի գլխավոր քարտուղարն էր Դավիթ Կարապետյանը նստած էր, երբ որ ծանոթանում եք ասում, փաստորեն սրանով ուզում եք սահմանադրություն փոխեք, երբ որ Հայաստանում դեռ որևէ հրապարակային խոսք չկար սահմանադրության փոխելու։ Դրա համար երբ որ առաջին պահին Նիկոլ Փաշինյանը ասեց, ժողովուրդ սահմանադրություն եք ուզում փոխենք, մենք 4-ս ենք ահազանգել, որ ժողովուրդ այս սահմանադրությունը փոխում են ոչ թե ինչ որ լավ համակարգ ստեղծելու համար, լոկ Ադրբեջանի պահանջը կատարելու համար։ Շատ կարճ, պարոն Միրզոյան, մի քանի օրից Դաշնակցության ամբողջ աշխարհի շարքերը ստանալու են թիվ 004 շրջաբերականը։ Ես ձեզ խոստանում եմ, որ կկարդամ ինքնիշխանության հետ կապված այն հատվածը, որ իրական Դաշնակցության թիվ 004 շրջաբերականում գրված է։ Եվ նաև, գիտեք, շատ հեշտ է այսպես հատված Վրացյանը այս տողն է ասել, Քաջազնունին այս տողն է ասել։ Մարդիկ են, որոնք պետություն կերտեցին, մարդիկ են, որոնք սփյուռք ձևավորեցին, սփյուռքի ուժականություն ձևավորեցին, տարբեր տեսակետներ են բարեբախտաբար ունեցել Դաշնակցության մեջ, տարբեր տեսակետներ են ունեցել, Քաջազնունին Վրացյանի հետ է կռվել, Ռուբեն Տեր-Մինասյանը Արտաշես Դարփինյանի հետ է կռվել, կուսակցությունում մտքեր են քննարկվել, ոչ թե Հովիկ Աղազարյանին ման քաթով տվել դուս եք արել, հիմա քրեական գործ եք բերում։ Պարոն Միրզոյան, մեր գործընկերները այնքան շատ հարցրեցին, որ այլևս չգիտեմ էլ ինչ նոր հարց, բայց քանի որ ձեր արտգործնախարարության 24 թվականի հաշվետվությունն է, Տիկին Ջուրակյանն էլ կոռուպցիայի կանխարգելման այդ հանձնաժողովի որպես ընտրող հանձնաժողովի անդամ է։ Նայեք, մի քանի ամիս առաջ Երևանում տեղի ունեցել Երևանյան երկխոսություն Երևանյան դիալոգ միջազգային համաժողովը, որը բնականաբար երկար ժամանակ պլանավորված էր։ Տրամաբանորեն պետական բյուջեի ծախսերը, երբ որ երկարատև պլանավորման փուլում է, ծախսերն իրականացվում են մրցույթային կարգով։ Մոտավորապես 366 միլիոն դրամ արտաքին գործերի նախարարությունը, իմանալով, որ կազմակերպելու է սեպտեմբերին Երևանյան դիալոգը, կատարել է մեկ անձից գնումներով։ Ընդ որում, մի հսկայական գումար շուտ 80 քանի միլիոն դրամ վճարել է, գնառաչարկն արել է, հաջորդ օրը մեկ անձից գնում է արել երկու ԱՁ-ներից։ Ընդ որում ԱԶ-ների տերեր ամուսինները, բավականին էլ ԿՊ-ի հետ փոխկապակցված։ Ըստ ձեզ, որ դուք ղեկավարում եք այդ նախարարությունը եւ դուք, որ միշտ խոսում եք կոռուպցիայի մասին, արդյունավետ բյուջեն օգտագործելու մասին, նորմալ համարում եք, որ մի քանի ամիս առաջ նախատեսված համաժողովի 366 միլիոն դրամի ծախսերը կատարվել են մեկ անձից գնումներով, ընդ որում երկու ԱԶ-ներին մոտ 80 միլիոն դրամի չափով եւ դրա համար մրցույթ չեն հայտարարվել, հիմա էլ կարող է հիմա այս տարվանն էլ Երևանյան երկխոսությունը էլի մեկ անձից լինի։ Պարոն Մանուկյան, դուք չեք պատկերացնում ինչքան եմ ես գնահատում ձեր փորձը գտնել մի նորմալ թեմա, ոչ են ճռճռան թեմաներից գալ այստեղ եւ փորձել քննադատել իշխանությանը դիցուք օրինակ Երևանյան երկխոսության։ Ափսոս, բայց այդքան էլ լավ չի ստացվում, որովհետեւ ես ձեզ վստահեցնում եմ, ես իհարկե մանրամասն դետալները չեմ հիշում, բայց այն ինչ որ հիմա կասեմ հաստատ հիշում եմ, պետք է որ բավարարի։ Ուրեմն արտաքին գործերի նախարարությունը այն դեպքերում, երբ որ օրենքը պարտադրում է անցկացնել մրցույթներ, որևէ բան ձեռք բերելու կլինի ապրանք, կլինի ծառայություն, արտաքին գործերի նախարարությունը անցկացնում է մրցույթներ։ Այն դեպքերում, երբ որ օրենքը սահմանում է այլ ընթացակարգեր, մենք չխախտելով օրենքը
ձեռք ենք բերում որևէ ծառայություն կամ որևէ ապրանք, այլ ընթացակարգերով։ Այն դեպքում, երբ որ իսկ այս է դեպքն է, երբ որ թույլ է տրվում անել մեկ անձից գնում եւ չի պարտադրում անել գնհարցումներ եւ գնառաջարկներ ստանալ այլ կազմակերպությունից, ես ձեզ վստահեցնում եմ, արվել է գնառաջարկ առանց գնհարցումներ, առանց օրենքի պարտադրանքի, ստացվել են գնառաջարկներ եւ միայն հետո իրականացվել է ընկերության ընտրություն։ Իմիջիալոց ուզում եմ ասել, որ ընդհանրապես չենք փոշմանել այդ ընկերության ընտրությունից, որովհետեւ բարձր մակարդակով եւ օպերատիվ կերպով գետնի վրա ծագող բազմաթիվ հարցեր լուծելով վերջը ունեցել ենք այնպիսի միջոցառում, որը հիմա ասեմ չեք հավատա, բայց դե կյանքը իրականությունը է դա, որը շատ բարձր տպավորություն է թողել բազմաթիվ մասնակիցների եւ կողքից դիտողների վրա։ Կարծեմ ձեր առաջնորդները ընդդիմադիր եղած ժամանակ ասում դոկումենտներով, փաստաթղթերով լրիվ նորմալ է։ Հիմա դերագրողներ բոլորին եմ ասում, մի քանի ամիս առաջ ես գիտեի, որ միջոցառում ունեմ, բյուջեից 366 միլիոն դրամ պետքա ծախսանեմ, ու մրցույթ չեմ հայտարարում, վերջում գալիս եմ օրենքով, դոկումենտով նորմալ է, ժամկետները թույլ չեն տալի, դրա համար մեկ անձից գնում եմ կատարում։ Հիմա դոկումենտով կարող է նորմալ է, բայց կառավարման համակարգի տեսանկյունից աննորմալ է, որ մի քանի ամիս հետո նախատեսվող միջոցառման վրա բյուջեից 366 միլիոն դրամը ծախսվում է, մեկ անձից գնումներ։ Իդեպ Երևանյան դիալոգի հետ կապված 2022 թվականի հոկտեմբերին Պրահայում Արցախի մահախոսական փաստաթղթի կնքահայրերից մեկը Շարլ Միշելն էր, որը հիմա չկա։ Գիտեք Շարլ Միշելը ուր ա եղել։ Բաքվի 12-րդ միջազգային ֆորումի հյուրերի ցանկում։ Եվ գնա Շարլ Միշելը, այն մահախոսականը, որի կնքահայրությամբ ստորագրեց Նիկոլ Փաշինյանը Պրագայում։ Պարոն Մանուկյան, այդ բանի մասով ուղղակի մի հատ էլ Երևանյան երկխոսության կազմակերպչական, ֆինանսական եւ ընթացակարգերի մասով ուղղակի մի բան ասեմ, այնքան հանգիստ է խիղճս, որ էլ ասելու չի, եւ ընթացակարգերն ապահված, եւ նվազագույն գումարներն է ծախսված, եւ այդ նվազագույն գումարների համար համեմատ հնարավոր ամենամեծ արդյունքներն է ձեռք բերված, դա ընդհանրապես քննարկելու խոսալու բան չկա։